Գավառի 2025 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում հիմնանորոգվում է Նորատուս բնակավայրի Վարդան Մամիկոնյան փողոցը շուրջ 1 կիլոմետր երկարությամբ։ Այս պահին ընթանում է հողի հարկաշերտի քանդումը, որին հաջորդելու են ավազակովճային հիմքի տեղադրման, խճային հարթեցման և ասֆալտբետոնյա շերտի տեղադրման աշխատանքները։ Փողոցի հիմնանորոգման ծրագրի արժեքը 85 միլիոն 500 հազար դրամ է, որը համամասնորեն տրամադրվելու են պետական և համայնքի բյուջեներից։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ հարց բարձրացրեցին բնակիչները պարոն Մարտիրոսյանին, որպեսզի վերանորոգվի այս ճանապարհը։ 2023 թվականին հանձնարարվեց կազմել նախագծանախասպային փաստաթղթեր և դրա հիման վրա այժմ իրականանում է շինարարական աշխատանքները։ Հիմնանորոգվող փողոցը Գավառ Մարտունի մայրուղուց դեպի բնակավայրի վերջնամաս տանող հատվածն է։ Հիմնանորոգման արդյունքում կկրճատվի դեպի բնակավայր տանող ճանապարհը և կթեթևանա երթևեկությունը։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։